Գենդերային հավասարության եւ հասարակ կանանց դերակատարությունը հասարակական քաղաքական կյանքում թեմայով է։ Կարելի է իհարկե միգուցե պատմականություն դնել այդ ֆիլմի մեջ եւ լիրիկական զեղումներ եւ պատմեցի դնացնել, թե ինչպիսի հերոսական կանայք են ունեցել պատմական անցյալում, նույնիսկ Միկին Դեսպան Ճապոնիայում։ Սա ուղղակի կարելի ասել, որ իմ մի հոդված կարան լիներ եւ այդ հոդվածի վիզուալացումն է իրականությունը իմ տեսակետից, փաստերով ու փաստարներով, այնպիսին ինչպիսին որ կա, եւ ֆիլմից հետո, եթե հարցեր կլինեն, ասենք տեխնիկական, հենց ֆիլմի հետ կապված կամ հենց խնդրի հետ կապված, ես շատ կուզենայի, որպեսզի մենք մի քիչ քննարկենք այս հարցը, տեսնենք թե ինչ ենք անելու առհասարակ մենք սրանից հետո։ Տղամարդկանց հետ այն համատեքստում դե բոլոր բնությունները նաև տղաներին կարող են դրսևորվել։ Հա։ Համակարգի կանոնի նկատմամբ կրկնակի եւ հենց քրգենդերային խտրական եզրաբանության, հա, ասենք այդ։ Հա։ Միշտ ուժի տեսակետից հանդես եկող իշխանությունները ցանկացածի նկատմամբ բռնություն են կիրառում եւ ճնշումներ են իրականացնում, հա։ Բայց քանի որ մեր թեման գենդերայինն է եւ ես կարծում եմ, որ այդ տիպի իշխանություններից ազատվելու եւ հասարակարգը փոխելու ելքը նաեւ կանանց մասնակցությամբ պիտի տեղի ունենա, դրա համար հենց շեշտադրումը արված է հենց կանանց նկատմամբ իրականացվող ճնշումներին։ Թվում է մի ժամանակ, երբ ընդհանրապես կանայք չկան, թվում է կանայք կգան ու ամեն ինչ կփոխվի, հետո եկան համապատասխան ձևի կանայք, ասենք ոչ որ դե ֆիլմը ցույց տրվեց ու իրականում ոչինչ ընդհանրապես չփոխվեց, հա, ու իրանք շարունակում են վերարտադրել, ոչ մեկը չի խոսում գենդերային հավասարության մասին, ոչ մեկը նույնիսկ շահագրգռված չի կանանց վերցնել իշխանության, ասենք նույն իմ հետաստունը ցույց է տալիս, միևնույնն է, կանանց պատկերացնեն պատարողական դերերում նույնքին ղեկավարները։ Քանակի մասին չի, որ ասում են տոկոսով էսքան լինի, ապահովենք եւ այլն, տոկոսի մասին չի խոսքը ընդհանրապես, այսքան խոսքը նա որակական հարկածում է։ Ձեր կուսակցության քանի կին անդամ կա եւ այդ կանանց անդամներից քանի կողմ։ Երբ որ բնապահպանների մեջ կանայք շատ։ Բարեբախտաբար մեր մոտ կանայք մեծամասնություն։ Որոշումով է գալիս ձերբեղակալիքին։ Ոչ։ Ես կարծում եմ, որ սկզբից հենց թվականակն է պետք ապահովել, այսինքն մտածողություն փոխելու համար մի առ մի քայլը պետք է անել։ Բանդոլացիան։ Կանայք պիտի ներկայացվեն, հետո արդեն այդ կանայք ներկայացնեն այդ հարցը։ Ես օրինակ արեստականորեն քանակական ինչ-որ բան ստեղծելու, բաներ ապահովելու օրինակ կողմնակի չեմ։ Եթե բնական ընթացքով չի լինում, ուրեմն օրենքի ուժով կամ որոշումների ուժով պիտի լինի, հետո արդեն է։ Ակցիաները կազմակերպում են կանայք, զինվորի ծնողների ակցիաները կազմակերպում են զինվորի ծնողները եւ ասենք բանակն իրականումը, որոնք նույնպես կանայք են։ Մնում է, որ տղամարդիկ հնարավորություն տան, որպեսզի այդ հարթակից մի քիչ, չգիտեմ, ասենք հումանիտար միջանցք բացեն, որպեսզի կանայք քարտուղարությունից տեղափոխվեն նաև որոշ։ Ախր տղամարդիկ չեն տա, դուք պետքա վերցնեք տղամարդուս հետ։ Իրականում խնդիր դեն է, որ կանանց չեն պատրաստում այդպիսի դերերի։ Օրինակ իմ տանը չեն պատրաստել։ Չի ասի թե պատրաստել են ինչ-որ կնոջ դերի եւ այլն, բայց հիմնականում չեն պատրաստում կանանց այդպիսի դերերի։ Այսինքն հենց տանիկն է ստեղծում, մամաներն են ստեղծում, կանայք քան է տարօրինակ։ Այսինքն այստեղ բնույթի կարիք։ Եթե ինձ ասում են, որ դու կարող ես պոետի մուսալին ես, բայց չես կարող պոետ լինել։ Այստեղ ասեն ինչ չեն ասում, որ ես պոետ չեմ կարող։ Դա չէ, մեջ ստիվադրություն կարա չես կտա։ Ո՞վ պետք է ասի դղամարդը քեքինը։ Ո՞վ պետք է։ Կանայք են դա ասում, Մարինե ջան։ Կանայք դա ասում, որ քինն ամեղավոր չէ, որ դու քեքի լավ չի դա սիրակի։ Մայրը ամեղավոր, էլի քինն ամեղավոր։ Հա, բայց այստեղ մեղավոր փնտրելու բան չի, պատրիարխատն է մեղավոր։ Այստեղ մենակ էս կանանց խնդիրներ մասը չի ասում։ Սա ընդհանրապես պատրիարխալ հասարակարգին բնորոշը մեր տղամարդկանց ու կանանց դերերը հստակ բաժաններ եւ դրանից դուրս չտեսնի հաճախ խոճապետ։ Իմ մտածումն է, որ դա մարդու ընտրությունը պետք է։ Կանանց ձևի տղամարդը կարող է ընտրում է լինել շատ մասնիկի տղամարդ։ Դա երկու հոգու փոխհամաձայնության հարցերի հետ հարաբերությունների բայց սոցիալական հարաբերություններում ակնհայտ է դերաբաժանումը սկսվում է խախտել սոցիալական հավասարության ու արդարության ստիպում։
Զավան, լավան։ Ես ընդհանրապես հետ ամեն ինչը դիտարկում եմ իշխելու և հնազանդվելու կոնտեքստում, որովհետև հիմնականում հասարակությունը բաժանվում է այդպիսի շերտերի, իշ կողմեր, նույն տղամարդկանց մեջ էլ է այդպես, օրինակ վերջերս ինձ մի հետազոտություն ներկայացրեցին Վրաստանի հետ կապված, որ վրացի տղամարդիկ այս փոփոխություններից հետո չեն կարողացել ուղղակի լուծել այդ խնդիրը, որ տղամարդը պետք է լինի փող աշխատող տանը ու գնա ինչ-որ գրկի բան անի, բերի ընտանիք պահի, ու իրա փակել են մանաստիրը, լիքը մանաստիրներ է հիմնված Վրաստանի սահմանամերձկոտնե, որտեղ տղամարդիկ ուղղակի հասարակության այդ նոր մոդելներից փախչում են։ Ուզում ասեմ, մարդը, երբ որ ինքը չի պատկերացնում, որ ինքը պիտի լինի իշխանավոր և իշխի ինչ-որ մեկի, արդեն այդտեղ բալանսը խախտվում է, և կանանց մոտ էլ է այդպես, նույնն է կանանց մոտ է, որ հիմա տեսնում ես, ինչքին որ հասնում է ինչ-որ իշխանության, նա իշխող կերպարը, իսկ ընդհանրապես պետք է փոխվի ստերեոտիպային այդ պատկերացումը, և ոչ թե իշխանությունը լինի իշխողների, այլ ուղղակի հանրային կառավարման ինչ-որ մեխանիզմերի, որ փոխադարձ համաձայնություն, կարողություններ, չգիտեմ, այդպես ինչ բաների վրա հիմնված լինի և ոչ թե իշխանության իշխանավոր ինչ-որ կերպարի, որը ուժեղ է, ենթարկեցնում է, չգիտեմ, ճնշում է և այլն և այլն, մասկուլինային պատկերացումը պետք է փոխվի ընդհանրապես։ Ես ֆեմինիստներ պետք է լինեն, տղամարդիկ հիմնականում, ես շատ ուրախ եմ լինում, երբ որ իմ ընկերները ասում են, ես ֆեմինիստ եմ, արդեն կոտրվում այն ստերեոտիպը, ոչ թե կանանց իշխանությունը, այլ իրավահավասարության խնդիրն է դրդում։ Մելիսան, չէ, օրինակ ցուցող բան է ուզում ասել, որ գիտեք, սա միայն Հայաստանում չի, Հայաստանում իհարկե մի քիչ ակնհայտա խոսում են շատ դրա մասին, բայց սա աշխարհում կա իհարկե թեղերը, որ շատ ավելի վատ է, բայց օրինակ Ամերիկայում, Եվրոպայում ես չէի ասի, որ Հայաստանի գեյական դից տարբերվում է, ու շատ խորբան է, այսինքն ես, եթե համեմատում եմ իմ կյանքը ու իմ մամային, տատիկի կյանքը, հա, տարբերություն կար, բայց մի 20-30 տարի առաջ որ մեն քանգնեց ու ոչ մի փոփոխություն, եթե փոփոխություն ես ունես, կանգնի մանդատի վատա 60-ականներին բախում է եղավ, այն է սեքսուալ հեղափոխության հնարավորություն բացվեցին, բայց սեքսուալ ազատությունները ստացել է սերերին, այդ ժամանակ փոփոխություն արին, երբ դնում ես արդեն որ կանանց չի կարելի, տղամարդկանց կարելի է, արդեն ամեն ինչ փոփոխվում։ Այլանդում կանայք միավորվել են ու իրանց ներկայությունը պարլամենտում ապահովելու շատ լուրջ հանրային հայտ են ներկայացրել ու հաջողել է։ Ու լինելով տարբեր կուսակցությունների ներկայացուցիչներ, Թայլանդի կանայք առանցքային, այսպես կանացի մտածելակերպով, ասենք կարևոր օրենքների հարցում, նրանք միավորվում են, այսինքն կուսակցությունը ինչպես ուզում էին քվեարկում են, բայց կանայք միավորվում են ու քվեարկում են, ասենք շատ կոնկրետ, օրինակ ասենք բնակարանային պայմանների ապահովման, բանակի մասին օրենքին, կանայք միավորվում են եւ այլն, այսինքն կանացի համեմատությունը, այդ մոտեցումը, եւ նրանց հաջողվում է տղամարդկանց, ասենք այդ բիրտ մոտեցումների վրա ազդել։ Գինը պետք է լինի իրական օժերում, ասում եմ, այնտեղ նկարած կադրերում այդ կանայք կնոջ դերում չեն, նրանք տղամարդու դերում են։ Չէ, այնտեղ չէ, պաշտոնները ունեցողների մասին ասում եմ։ Մի պաշտոն, իսկ ինչ-որ։ Չէ, նույն Հրանուշը կամ Լյուդմիլան, այսինքն որ ինքը տղամարդանում է, հա, մի քիչ։ Իրանք այդ քաղաքականության կրողներն են, նոր դերը։ Ամբողջ խոսքը չի դնում, ես չեմ ասում այնտեղ արհեստական ես բանը ես մի քիչ ասում եմ, սխալ եմ ասում։ Իմ համար էական չի տղամարդը թե կինը։ Կարևորը ինքը ինչ մտածելակերպի կրող է։ Այո։ Եվ այնտեղ թե զորով բերենք, խցկենք, մեկ ու մեջ շարենք, ինչ անենք, դա լավ չէ։ Մենք չենք անում։ Այն մտածելակերպն ա։ Մենք չենք շան, այդ մտածելակերպն ան, որը պաշտպանում են նաև շատ կանայք։ Բայց գիտեք, պարոն Պարոն, ամեն դեպքում հասարակագիտության մեջ համարվում է, որ որպես ինչ-որ մի հատ մշակույթ դու կարողանաս կոտրել, դու ստիպված ես նախ սկզբում մի հատ պարտադրանք մտնել, ու դա նույնիսկ օրենքում ձևակերպված է, չհամարել խտրականություն, որտեղ մեծ հաշվով այդ կանանց քոտան մտնելը ինքնին խտրականություն է, դրան մտրել են դրական խտրականություն, բայց օրենքում արձանագրել են ժամանակավորապես չհամարելով խտրականություն։ Ինչի է պարտադիր, հիմա ինչի է քննարկվում, որ օրենքներ ընդունող օղակներում կամ չգիտեմ, այդ այն ինչ որտեղ որ կինը չկա, այդտեղ կնոջ ներկայությունը պետք է։ Այսինքն ինչի՞ց է եկել այդ ոլորտում կնոջ ներկայությունը
բացակայա եւ դա մեր մոտ վրդովուն կա առաջանում, ինչի՞։ Հարց նրանք է, որ մեր հասարակության մեջ կանեք իրար չեն հանդիպում։ Ահա, հասկանում եք։ Կանեք իրար չեն հանդիպում։ Ես ուզեմ ես կառավարիչը միայն ես որ սուրճ առաջ լինի, եւ ես ավելի նմայիչ մեր ուրիշ կնոջ, հասկանում եք։ Այ նման տիպի ֆիլմերով կամ չգիտեմ ստեղծագործներով պետք է մենք քննարկումների հիմքը մեր պրոբլեմները դասա է, որ մենք բաց մեր մոտ բացակայում է քննարկման մշակույթը։ Այսինքն, երբ որ որևիցե հարց ի սկզբանե որոշումա, որ չէ, դա կնոջ տեղ է, տեղն է, տղամարդու տեղ է, տեղն է, երեխայի տեղ է, տեղն է, նախագահի տեղ է, տեղն է, արդեն ինքը ի սկզբանե այնպիսի սահմանումներ է տալիս տեղի ու նշանակության, որ քննարկման առարկան արդեն վերանում է։ Այսինքն մենք մշտապես քննարկումների, դիսկուսիաների, բանավեճերի միջոցով խնդիրների լուծման, երբ որ մշակույթը չունենք, դրա փոխարինը գալիս է դառնություն։ Պարտադրանք։ Ես ավարտել եմ։ Ես իմ կարման մասին եմ ասում դերերի։ Կարիք մտեսեք, մենք այս բանավեճի ընթացքում շատ բնական է, որ կարող ենք իրար հետ չհամաձայնվել, բայց մեկս մյուսից լսելու, եթե համաձայն չենք, բայց այնուամենայնիվ լսելու եւ հետո հաստատված, հա, որտեղ ես ինքը սուբյեկտիվ ընկալում, չէ՞, ֆիլմի կապված։ Այն մեկը ունի իր սուբյեկտիվ ընկալումը, այսինքն սուբյեկտիվ ընկալումների արտահայտման արդյունքում հետո մտածելու նաև հնարավորություն պետք ունենա։ Ոչ թե ես ասեմ, թե բնական է, կարող ամեն մեկ իր կարծիքի մնա, բայց լսել, հասկանալ, մտածել եւ հետո գործողություն կատարելու այդ մշակույթը մեր ոչ ցավոք սրտի 20-ականի տարվա ընթացքում դեռևս չի ձևավորվել։ Դե կապ չունի սերը։ Ես ասում եմ, կարող եմ մի քանի թվական տվյալներ բերեմ, եթե դուք ասում եք կանայք ավելի մեծ թիվ են կազմում, ես ասում եմ կանայք մեծ թիվ կազմելով ազատազրկված կանաց թիվը ավելի քիչ է։ Այսինքն կանաց տղամարդկանց նկատմամբ բռնությունը շատ ավելի մեծ է, որտեղ քրեական հիմնարկներում մոտ 5000 ազատազրկված տղամարդիկ կա, կանաց մեծ թիվի պարագայում ավելի քիչ 50 մոտ տեղ կա ազատազրկված։ Չի դեմ, կարող է տեղը շատ ասեն կանաք էլ ավելի շատ ազատազրկված։ Խտրականությունը պայմանավորվ է չի սեռային պատկանելությամբ եւ կամ կոմնոշում։ Խտրականությունը պայմանավորվ է սանը, որտեղ չկա քննարկում։ Որտեղ չկա մասնակցություն։ Ֆիլմի ամբողջ բանը, որ կարևորն է, որ հարցադրում եւ պետքա քննարկում։ Հարցը, ո՞նց հասնենք նրան, որպեսզի այդ քննարկումները իրապես դառնան մեր համար օրակարգային հարց։ Ինքնին քննարկումն է արդեն խնդրեմ։ Հասկանում եք, ինքնին քննարկման հնարավորությունն է բացակայում հանրության մեջ, դրա համար ինքնին ունենում ես խնդիրները։ Սոցիալական ծրագրերը պիտի լինեն, որոնք պիտի կնոջը օգնեն, որ ինքը կտրված չլինի կյանքից, ու միշտ ներկա լինի, ու տղամարդիկ էլ այդ բերը վերցնեն իրենց ուսերին։ Եթե ասում եք կանայք պետք է մտածեն, որ բոլորը պետք է մտածեն։ Այսինքն նորից վերահասցրում ենք խնդրի տիրոջ, ասում եմ դումը դաս։ Գայ կարելի է միջոցներ, միջապես։ Եվ ոչ մեկ այլ էլիս։ Հա, իսկերն են ռոհոմս կարելի է համբուրը։ Այսինքն դա չի կարող։ Չթողեցին իրար։